Երեխաներ։ Երեխա ունեմ, հա, մի հատ փոքր։ Ահա եւ այն, ինչն ուզում էր ցույց տալ մեզ։ Պոգնդապետի պագոննա, իր պոգնդապետնա։ Ահա նա, մեր ժամանակների հերոսը։ Դուխս լավ է, ես ուզում եմ իմ այլ այդ համ ընկերներից մոտ պրոստո բժնեն, ասում եմ, պարկա էլա։ Լավ է, ոքին լավ է, նա առաջին շարժում։